περάσκει περαιό, περάσκει περαιό, ρεστάς πέβει βρα καμπικουτσούνε, νες. Σαγ ασκάι βρα χέρδε χαντάς, εμι ασκάρ χόρτ βρα χαντάς, νες. Ισόρ τσιλίντερ ούρα, μια δεμ... Haydas. Aha, konkret im hayre demel. Bu minchev hima el demel. Մեկը համաձայներ, հայրիկը մի քիչ մտածում էր, որ գուցե պետք չի։ Հայրիկը չգիտեմ, բայց քանի որ իմ ցանկությունը այնքան շատ էր ու մեծ էր, որ համաձայնվեց։ Որ ես այս ուղին ընտրեի եւ մենք միասին որոշեցինք, որ ես պետք է գամ տատերական ինստիտուտ։ Շատ ափսոս եմ դրա համար։ Ու ամեն անգամ հիշում ասում, ոչ Երանի այն օրը, որ դու ընդունվեցիր այդ ինստիտուտը մայրս ամեն ընտանիքում, ես դուրս գամ ինստիտուտից։ Ասեմ ինչու, որովհետև իրանք շատ էին ուզում, որ ես գնա իրանց գծով, այսինքն հասկացան, որ արդեն ես ավելի լուրջ եմ վերաբերում իմ գործին։ Մի փոքր ուղակի խորհուրդ տվեցին, հայրս ասաց կողքից կոշկակարի մասնագիտություն սովորի, որպեսզի Հայաստանում դու կարողանաս քեզ պահել։ Ես էլ ասացի, որ հայ բեմի սերը, թատերական սերը հաղթեց, ավելիչից ավելի ուժեղ էր։ Միջև ականջները կամա տենց դեպք եղել, մեկ անգամ դահլիճում էր, մեկ անգամ ինձ հետ բեմի վրա։ Իչում չէր, բայց սիրահարված է։ Չէր խանգարում։ Այդ օրը սիրահարված է և մինչև այսօր սիրահարված եմ բեմին։ Ինձ դա բեմից առաջ ու հետո է, բեմում կապուտաչա գեղեցկուհու մասին մոռանում ես ու վերջ։ Այդ ժամանակ մի հատ ինչ-որ մտաբերում եմ իրեն, ստացվում է մի բան, որ ծրվում եմ, բայց էլ ինձ կարող է։ Դե հաջողում նկատել այդ կապուտաչա աղջկան։ Գեղեցկուհին նստած է դահլիճում, դա ուղղակի կարող է քեզ օգնել ավելի վստահ լինելու, իսկ նամանավանդ երբ որ դա միակ կողմանի է, ուղղակի իրեն ապացուցելու, որ դու կաս տվյալ դեպքում բեմում։ Կյանքում կարող է իր կողքին չլինես, բայց ինքը արդեն ներկայացումից հետո կերազի քո մասին, վստահ եմ։ Ինքը սիրահարված վիճակում լինի ու ամեն օր, ամեն պահ, ամեն վայրկյան, որ դա պետք է նրա կյանքի ուղեկիցը լինի։ Եթե դերասանի մասնագիտությունը եւ արվեստը իրենից սիրո ծնունդը, չէ՞ արվեստը, ու սերը միշտ պետք է ուղեկցի արվեստում յուրաքանչյուր ստեղծագործողի ու յուրաքանչյուր պահին, յուրաքանչյուր վայրկյան։ Զարմացաք առաջին անգամ մեզ եթերում տեսնելով։ Մի զարմացեք, այսօր ամեն շաբաթ Ունիվերսուս հաղորդաշարը ձեզ կներկայացնի մեր օրերի ուսանողին, ասել է թե կյանքի շարժիչ ուղին։ Ինչպես և ինչ հետաքրքրություններով է ապրում, հաղթահարում դժվարությունները, հանգստանում, զվարճանում և սիրում, վերջապես ինչպիսին է նա և ինչպես է անցնում իր ճանապարհը։ Յուրաքանչյուր ճանապարհ սկսվում է առաջին քայլից, իսկ ճանապարհ ընկնողին պետք է բարեմաղթել։ Այս հաղորդաշարը, որը նվիրված է լինելու բուհական ուսանողական կյանքի լուսաբանմանը, ես ողջունում եմ եւ ցանկանում եմ, որ նա իրոք կարողանա վերհանի մեր բուհական կյանքի բոլոր կողմերը, եւ դրական, եւ բացասական, եւ այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է, այսինքն անելիքների մասին։ Ինչպես ասել է Փափազյանը, թատրոնն հասկանալու և ճանաչելու համար նախ և առաջ պետք է հասկանաս և ճանաչես ինքդ քեզ, բազմաթիվ դիմակների ներքո գտնես քո իրական դեմքը։ Իսկ ինչպիսին է լինելու ապագայի հայ թատրոնը։ Թերևս այնպիսին, ինչպիսին կներկայացնեն թատրոնի և կինոյի ինստիտուտի այսօրվա ուսանողները, թատրոնի վաղվա մարդիկ։ Գերինը մտնիս, հետ չէի պերաշտի բերել, որ ես պեմի վրա կապիկություն են, ես Սաղ աշխարի վրա հերդ է խնդաց, եմի աշխար հորդ վրա կխնդացնեց, իսօր ծիլինդերը ուրա միատը բուտա։ Սիլինդերը կարբուտա է։ Սիլինդերը Ահա կոնկրետ իմ հայրը դեմել, ու մինչև հիմա էլ դեմել։ Հայրիկը համաձայն էր, հայրիկը մի քիչ մտածում էր, որ գուցե պետք չի։ Մենակ հայրիկը, չգիտեմ,
Բայց քանի որ իմ ցանկությունը այնքան շատ էր ու մեծ էր, որ համաձայնվեց։ Եվ մենք միասին որոշեցինք, որ ես պետք է գամ տատերական ինստիտուտ։ Իհարկե հիմա շատ ափսոսում եմ դրա համար։ Ու ամեն անգամ հիշում ասում ա, ոչ Երանի այն օրը, որ դու ընդունվեցիր այդ ինստիտուտ։ Եվ ցանկությունը մեծ է մեր ընտանիքում, ես դուրս գամ ինստիտուտից։ Դե ասեմ ինչու, որովհետև իրանք շատ էին ուզում, որ ես գնա իրանց գծով, բայց հետո երբ որ հասկացան, որ արդեն ես ավելի լուրջ եմ վերաբերում իմ գործին, մի փոքր ուղակի խորհուրդ տվեցին, հայրս ասաց կողքից կոշկակարի մասնագիտություն սովորի, որպեսզի Հայաստանում դու կարողանաս քեզ պահել։ Ավելի շատ հաղթեց դեմի սերը, հատերական սերը հաղթեց, ավելիչից ավելի ուժեղ էր։ Ահա թե ինչ, պարզվում է, որ հայրիկների մեղքն է, երբ ամեն տարի ընդունելության քննություններին Հայազգը կորցնում է տասնյակ տաղանդավոր, բայց միգուցե ոչ նվիրյալ դերասաններ։ Քանի որ նվիրյալները կամ շատ-շատ ցանկացողները, անկախ ամեն ինչից, հաղթելով նույնիսկ հայ հայրիկների խստությունը, եկել են Թատերական ինստիտուտ և ուզում են դառնալ դերասան։ Իսկ ինչ պետք է անել դերասան դառնալու համար։ Դերասան չեն դարձնում, այս ուղղակի օգնում են, ճիշտ ուղի վրա են կանգնեցնում։ Այդպես չես կարող նայել, որ այսօր ընդունվեցիր, վաղովով ես դերասան եմ, չկա այդպիսի բան։ Որ ինստիտուտում քեզ օգնում են, որպեսզի դու կարողանաս դառնալ դերասան։ Իսկ դառնաս, թե ոչ, այդ արդեն քեզնից է կախված։ Այսինքն, պետք է փորձել առավելագույն չափով վերցնել այն, ինչ տալիս է ինստիտուտը, և աշխատել, աշխատել ու աշխատել, քանի որ… Դերասանը դա ստեղծագործող մի ուժ է, որը երբեք չպետք է դադարի։ Հա, չպետք է դադարի ինքն իրեն թերագնահատելուց, սովորելուց և ստեղծագործելուց։ Ինձ թվում առաջին քայլը, որ կատարվում է ինստիտուտում, դա ներքին կոմպլեքսներից ձերբազատելն է ինստիտուտում, որովհետև ազատությունը դա ստեղծագործելու առաջին նախապայմանն է, ստիս։ Աշխատում են կոմպլեքսներից ազատվել, որը դերասանի խանգարում է։ Ամեն մարդ պետք է ունենա կոմպլեքս, բայց չափի մեջ, մի քիչ ավելի ազատ պետք է լինի դերասանը։ Դժվար չի քեզ համար, ուրեմն ընդհանուր քո արտահայտությունն է դժվար։ Քան սեղմված վիճակում ես, սրտնեղված վիճակում ես, չես իմանում, թե չէ դու ազատ։ Ռազանել, ճանաչողնար եք ու հիո։ Իսկ պարապխնամա խոսը, ինչ էր իրեն այդպես կոտորում։ Այս էր այդ էր ախո, ինչ էր ինձ կտվար կոտորում։ Ինչ էր իրեն այդպես կոտորում։ Այստեղ յուրաքանչյուր կուրս կախված իր վարպետ ղեկավարի անհատականությունից ունի աշխատելու յուրահատուկ ձև և սկզբունք։ Օրինակ Նիկոլայ Ծատուրյանի առաջին կուրսեցիները պատին են փակցրել ահա այս ինչում, և Էջյուդում յուրաքանչյուր գործողություն անելիս պատասխանում են իրենք իրենց, թե ինչու արեցին հենց այդպես, որպիսի վաղը հանդիսատեսի առաջ համոզիչ լինեն և նրա ինչու հարցին չարժանանան։ Բացի այդ, այս կուրսում կա ևս մի սկզբունք։ Ուզելու սկզբունքն է, ուզենք կանենք, չտարով բարեր մեր կուրսում չկան։ Չնայած սկզբունքների, պահվածքի և իրերի վրա ունեցած հայացքների տարբերությանը, ուսանողներն իրենց այսպես են բնութագրում։ Մեր մոտ ոնց որ երկիրներ են, ասենք Ճապոնիա, Ֆրանսիա, այդ ձևը։ Հա, ու բոլորի իր հետ ընկերություն են անում։ Ու տարբերվում ա։ Տարբերվում ա, բայց բոլորս
համ տարբերվում է, համ էլ մի հատ այս ընդհանուր ձևով կապված ենք մեկս մյուսին։ Лена, я пошел? Угу. А? Иди. Да, Лен. Гриша? Ну да. Здравствуйте, товарищ! Здравствуйте! Уже здоровы! Вот напрасно, между прочим, смеетесь. Человек, можно сказать, первый раз в жизни вышел на сцену. Եվ այն է սիրահարված. Աղջիկը սիրահարված ինձ վրա մինչև ականջները. Երկու անգամ է տենց դեպք եղել, մեկ անգամ դահլիճում էր, մեկ անգամ ինձ հետ բեմի վրա. Չէ, դահլիճում չէր, բայց սիրահարված է. Ինչո՞ւ այսօր սիրահարված եմ բեմին։ Կապուտաչա գեղեցկուհին դա բեմից առաջ ու հետո է, բեմին կապուտաչա գեղեցկուհի մասին մոռանում ես ու վերջ։ Երբ որ ես ինչ-որ մտաբերում եմ իրեն, ստացվում է մի բա, որ ծրվում եմ։ Բայց ոչ միշտ է հաջողում նկատել այդ կապուտաչի աղջկան։ Իսկ երբ որ այդ գեղեցկուհին նստած է դահլիճում, դա ուղղակի կարող է քեզ օգնել, ավելի վստահ լինելու, իսկ նամանավանդ երբ որ դա միակ կողմանի է, ուղղակի իրեն ապացուցելու, որ դու կաս տվյալ դեպքում բեմում։ Կյանքում կարող է իր կողքին չլինես, բայց ինքը արդեն ներկայացումից հետո կերազի քո մասին, վստահ եմ։ Սիրո ծնունդը չէ արվեստը։ Ուսերը միշտ պետք է ուղեկցի արվեստում յուրաքանչյուր ստեղծագործողի։ Ու յուրաքանչյուր պահին յուրաքանչյուր վարկյան։ Ստեղծագործել նշանակում է սպանել մահը։ Ընդունենք Ռոմեն Ռոլանի այս խոսքերը և հավատանք, որ այսուհետ ամեն վարկյան, երիտասարդ, նվիրյալ արագ գեղեցիկների, Շամիրամների, Համլետների ձեռքով ընկնելու է մահը և ամեն օր հայ բեմում բարու և գեղեցկի հաղթարշավ է լինելու։ Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը կատարել է մի նոր քայլ։ Դու ճիշտ ես։ Ինքը ճիշտ է։ Այսօր թատրոնում է պետք։ Այսօր թատրոնում կուկա։ Այդ նույն մարդկանց թատրոնել է պետք։ Բոլորն է կուկան կնայեն, որովհետև իրանց թադրոնել է պետք, հացի ջերի պես է պետք, օդի պես է պետք, տղեք, հասկացեք։ Հին օրերն էին։ Համոզված այդքան պարզ ճշմարտության մեջ նրանք ապացուցեցին, որ եթե խաղում են, ուրեմն հավատում են, իսկ եթե հավատում են, պարտությունն անհնարին է, և հաղթեցին։ Իսկ վաղվա հաղթանակին պատրաստվում են Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում։ Թատրոնը հասարակության սանիտարն է։ Թատրոնը դա այն լակմուսի ծուխտն է, որտեղ ճշտվում է, թե ինչ է հասարակությունը, ինչ է մարդը։ Ես գիտեմ, որ պետությունը առանց թատրոնը չի կարող լինել։ Բոլոր ժամանակներում անհրաժեշտ է թատրոնը, մարդկային հոգու, կատարսիսի համար, մաքրագործման համար։ Առանց թատրոնի, առանց մշակույթի ապրելը ապրել չի։ Կարելի է ռեստորանում նստել,
ամեն օր նստել, բայց ուտելուց մարդը զզում է, ի վերջո մարդը ուտում է ոչ թե ապրում է ոչ թե ուտելու համար չէ։ Իսկ ովքեր են այն մարդիկ, որոնք գիտակցելով այդ կարևորությունը և նաև իրենց ընտրած ուղու դժվարությունը, այն ու ամենայնիվ բռնել են հենց այս Թատերական ինստիտուտի ճանապարհը։ Հիմնականում նվիրյալ մարդիկ են գալիս, սիրահարված մարդիկ են գալիս, դա է պատճառը, որ բուհը գոյություն ունի, ստեղծագործում է, ապրում է։ Եթե մարդը հասկանում է, որ վաղը չունի, բայց նվիրվում է այդ գործին, ուրեմն նրա մեջ ինչ-որ մի, չեմ ասի տաղօրինակ, բայց ինչ-որ հետաքրքիր բան կա։ Կամ գուցե կարուշ, որը միայն ընտրյալներին է տրվում, որպեսզի նրանք կարողանան պայքարել ու հաղթել, քանի որ… Ինձ համար դերասանը և ընդհանրապես արվեստագետը, դա այն տեսակն է, որ ինչքան էլ գցես, Թատերի վրա պետք է բարձրանա։ Բարձրանա ու բարձրացնի, չէ՞ որ այդ առաքելությունը նրանց է տրվում։ Մենք ենք հիմա արվեստի մեր հայ մշակույթի և արվեստի տերը և մենք պետք է տանենք մեր արվեստը առայդ, որպեսի մեզ ճանաչեն ամբողջ աշխարհում մեր արվեստով։ Թող լինի դա դժվար, կողքից դեռ կանգնողներ չլինեն, բայց այնուամենայնիվ հարկավոր է, այսինքն մենք ասենք, որ այսօր թատրոնը ճահճացած վիճակում է և մնանք նույն տեղում դոփենք, ոչ, մեր թատրոնը ունեցել է փառավոր անցյալ, ուրեմն պիտի ունենա նաև փառավոր ապագա։ Ես հույս ունեմ, որ մեր երիտասարդությունը ի վերջո մի օր կասի, ես երկրի տերը ես եմ և վերջ եմ դնում այս բոլոր տգեղ, խանգարող, տհաճ, կործանիչ վարքագծերին։ Ես կուզենամ, որ մեր երիտասարդները հպված ապրեն, որ յուրաքանչյուր մարդ ինքը զգա, որ ինքը մի անգամ ծնվել է այս աշխարհում, պետք է գլուխը բարձր ապրի, բարձր պահած, մեջքը ուղիղ պահած, հպարտ և իր ծնունդով, և իր երկրով, և իր ազգով։ Այսպիսին են ուզում տեսնել մեզ նրանք, ովքեր կտակում են մեզ այս երկիրը, մեր երկիրը, հուսախապչան ենք նրանց։ Դժվար հաստվեցիք մի ուշ կարծ։ Այս ուղում ես տին ես հանցում, է մետ ես ասում։ Չէ, բայց այդ ստեղծագործել չի բոլուր։ Այդպես չի կարելի որակ երկու բարով բացատրել, թե ինչ բան է ստեղծագործել, որտև դա Աստծուց է տրված։ Ստեղծագործական միտքը թե նկարչության, թե արվեստի բոլոր ասպարեզներում պետք է, չեմ կարող բարերով բացատրել, հենց ստեղծագործությունը ինքը բացատրությունն է երևի այդ բարերը։ Ինչ է անում, վաղը ինչ է կանելու ենք, մտածելուք։ Իհարկե մտահոգ է, մտածում ենք է տարումով, բայց ինձ թվում է ամեն ինչ լավ։ Լավ, եմ բանը նկարել։ Արդեն տեսակ ինչ իրավիճակա, երևաց էլի, որ ստեղ ենք։ Thank you.
համար ընդհանրապես մնջախաղի համար շատ հարմար է։ Ուրեմն կուրսում կոնկրետ չեմ կարող ասել, որովհետև կողքի կուրսերից շատ հաճախ գալիս են, այցելում են, շատ հետաքրքիր է անցնում։ Մնացած ոչ մի բան։ Ոչ մի ալկոգոլային։ Ալկոգոլային ոչ, որովհետև շարժվում ենք անընդհատ։ Շարժման մեջ է։ Գիտեք, հետևում մենք փոխվում ենք։ Ուղղակի փոխվելու մենք սպիտակ ագրավ լինենք, որովհետև մենք շատ ենք տարբերվում բոլորից, չգիտեմ, կարելի է այդտեղ վատ, լավ, ինչ որ կողմեր բերել, շատ ենք տարբերվում ու ինչ որտեղ հպարտել ենք դրանով ու դա մեզ ավելի ոնց որ ներշնչում է ինչ որ կան։ Ընդհանրապես մի քիչ շատ ենք խոսում, որովհետև մասնագիտության ժամանակ լրում ենք ընդհանրապես մեր շարժման հետակապը եւ ասենք հանրակրթական դասախոսները մի շատ գոհ են լինում մեզանից, քանի մենք շատ ենք խոսում, ամեն ինչ ինչ որ գիտենք։ Իսկ դու տալիս ուղղություն, այն ուղղությունը կյանքի, եթե դու այսինքն ինքը տալիս ասում աշխատին, եթե դու անես, դու անպայման ինչ որ մի բան կդառնաս, անպայման։ Հետո պայմանները ուժերի շնորհիվ, եկող ուժերի շնորհիվ լավ։ Մի բան եմ ասեմ, մենք գիտենք, որ շատ բարդ է այդ խնդիրը, շատ շատ կարդնած է, որ մենք գիտենք, ավարտել ենք ու համոզված ենք, որ մենք կաշխատենք եւ մեր մի կտոր հացը եւ մեր նպատակները կիրագործենք, ասենք մեր մասնագիտության մեջ, բայց համենայնպես եթե հույսը չլիներ, մենք էլ ինչի համար ենք եկել, ինչ որ օպտիմիզմ կա, ինչ որ լավ տեսություն։ Այդ թանկ է, արեք, ստեղծագործեք, որովհետև, այո, հա, մնջախաղին հատուկ է, որովհետև շարժումը ինքը տեպը շատ դանդաղ կարալինի, կարալինի արա, բայց ասենիքներ կարալինի շատ։ Thank you.
Բարձրը, բարձր ձերքը, բարձր, շատի, գիտեմ փոքրուց երազել եմ խաղամ Շամիրամ։ Նվարդ երևի ցանկացած աղջիկ, ես նույնպես կցանկանայի խաղալ նվարդ, բայց ուզում եմ խաղալ Շամիրամ զգամ նրա ապրումները։ Ինչպես կարելի է նման ձևով ապրել։ Այսինքն որ վայել չի կնոջը ավելի շատ այդ բանով, ուզում եմ ապրեմ այդ ապրումները։ Հա, ուրեմն ինչու՞ն նրա համար է, որ մեր էտյուդների ժամանակ պարզ լինի հանդիսատեսին, պարզ լինի մեր ուսանողներին, որ ինչու համար են անում։ Դրա համար մեր դասախոս ասիստենտ Մարգարետա Վազգենովնան խնդրեց, որ մենք կպցնենք պատին, որ պարզ լինի բոլորիս, էտյուդների ժամանակ տեսանելի լինի։ Դա ձեր կուրսի սկզբունքն է։ Այո։ Նաև աշխատանքը, կուրսի սկզբունքը։ Աշխատանքը ինչ առումով, ինչ ավելի ծավալում։ Իսկ որ աշխատելով կարող ես ինչ-որ բանի հասնել։ Անընդհատ ինչու՞ պատասխանելով։ Անընդհատ ինչու՞ հարցին պատասխանելով։ Որպեսզի ոչ մի անհասկանալի բան հանդիսատեսի մոտ չառաջանա, մենք նախ ինքներս էտյուդ անելիս